Բարև ձեզ, առաջին ալիքը շարունակում է աշխատել Արցախի Հանրապետությունում եւ այսօր մենք հրավիրել ենք հարցազրույցի Արցախի Հանրապետության կրթության նախարար Լուսինե Ղարախանյանին։ Բարև ձեզ, երբ որ սկսվեց ադրբեջանա-թուրքական հարձակումը Արցախի Հանրապետության ամբողջ ժամանակացի վրա, ձեր հրամանով դասերը դադարեցվեցին դպրոցներում, ինչ վիճակ է հիմա, ինչ են անում աշակերտները։ Ինձ համար իրականում ինքս իմ դեմ պատերազմել էր այդ հրամանը գրելը ուսումնական կրթամշակութային ուսումնական հաստատությունների գործունեության դադարեցումը, դա ինքս ոնց որ իմ մեջ հակոտնյա, ես եւ իմ հակոտնյան շատ ծանր էր այդ հրամանը, հրամանի տեքստը գրելը, բայց մենք դա արեցինք անվտանգության հարցերից ելնելով բնակչության, մասնավորապես մեր երեխաների ուսուցչության, եւ հիմա ստացվել է այնպես, որ մեր երեխաների եւ ուսուցիչների մի մասը այստեղ են ապաստարաններում, եւ ես հպարտությամբ եմ եւ խորը երախտագիտությամբ եմ ուզում նշել Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության համարժեք արձագանքի մասին։ Այստեղ էր օրեր առաջ Հայաստանի նախարարը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, եւ որտեղ որին մեր հանդիպան ընթացքում նախարարը պատրաստակամություն հայտնեց եւ ասեց, որ ըստ էության կկազմակերպի դպրոցահասակ երեխաների կրթության հարցը։ Այսինքն այստեղ էլ եք դուք ճանում ինչ որ բան կազմակերպել, եթե չլիներ, ասես ասած, եւ Հայաստանում էլ, եթե ասենք, չգիտեմ, անվտանգության նպատակներով որոշ ընտանիքներ մեկնում են, առանց ուսումի չեն մնա։ Այո, Հայաստանի Հանրապետությունում, նաև հիմնականում Սյունիքի մարզում, մեր երեխաներն արդեն դպրոց են գնում։ Իսկ աշխատակիցներն ինչ են անում։ Աշխատակիցներից ոմանք, ովքեր փոքր երեխաներ ունեին, գնացին, իհարկե, օբյեկտիվ պայմաններից ելնելով, աշխատակիցների մի մասը կամավորական ջոկատի մեջ է, որը ստեղծել է հենց նախարարությունը թիկունքային գործերը գրագետ կազմակերպելու համար, տղաները էլի նախարարության եւ մշակույթի բոլոր օբյեկտների այստեղ կամավորական ջոկատների մեջ են, թիկունքի գործերը ճիշտ եւ գրագետ։ Եթե թշնամին թիրախավորում է դպրոցը եւ մանկապարտեզը, այստեղ որևէ խոսք չի կարող լինել հետագա մեր համակեցության, չգիտեմ, ինչ բառեր ասել, համագործակցության մասին։ Այստեղ կա բարբարոսություն բարի ամենատարբեր իմաստներով, այն բարբարոսությունը, որի մեջ ըստ էության մնացել է թուրքական էթնոսը։ Իսկ դուք վնասները սկսել եք գնահատել արդեն։ Մենք ամբողջական պատկեր չունենք դեռ, բայց շատ ու շատ դպրոցներ վնասվել են։ Մեր Մատաղիսի դպրոցը, որը լավագույններից էր եւ որում արդեն կար գործում էր արմատ ինժեներական լաբորատորիան, այսօր ահագին վնասներ է կրել։ Բայց դուք եղել եք Մատաղիսում։ Այո, այո, սեպտեմբերին ես եւ Մատաղիսում էի, հետ դարձի ճանապարհ Թալիշում էի, հետ դարձի ճանապարհին Մատաղիսում, եւ այնտեղ այնպիսի ոգի կար, այնպիսի մտնոլորտ, այնպիսի բարձր ինքնակազմակերպվածություն, որ նախանձել կարելի էր։ Ինքը օրինակ էր Ստեփանակերտի եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի ցանկացած դպրոցի համար կարելի էր դիտել ինքը էտալոն։ Եվ ես չեմ հուսալքվում, որովհետև մենք նորից Մատաղիսի շենքը վերակառուցելու ենք, նույն գաղափարախոսությամբ, նույն կազմակերպվածությամբ, նորից այնտեղ գործելու է արմատ ինժեներական լաբորատորիա եւ տեխնոպարկ ինժեներական, եւ այո, լավագույն լուսավոր գաղափարներ ծնվելու են հետ պատերազմական շրջանում։ Տա Աստված ամեն ինչ ավարտվի, մենք կրթության դաշտում որևէ բան չենք ափսոսանել։ Մենք ձեզ, այսպես ասեմ, պատկերավոր ասած, բռնացրեցինք կամավորական աշխատանքի վրա եւ իհարկե ճանաչեցինք, հրավիրեցինք։ Դուք հիմա ինչ եք անում, քնապարկեր եք կարում։ Ես հիմա օգնում եմ զրահաբաժկոմների դետալների կարման գործընթացին, եւ դետալները կարելիս ես խնդրում եմ Աստծուն անվտանգ եւ ապահով պահել մեր զինծառայողներին։ Ես սուղակի օգնում եմ այն աշխատանքներում, ինչ ցուցումներ ինձ տալիս են։ Սկզբից սպիտակեղեն էի կարում զինծառայողների համար, իսկ հիմա այդ զրահաբաժկոմների դետալների կարման կարիք կա, ես սուղակի այդ աշխատանքն եմ անում, հաճույքով եմ անում, դա ոչինչ չէ,
այն ամենի առաջ, ինչ հիմա մեր տղաներն են անում առաջին գծում։ Ձեզ տեսնում ենք, գնում գալիս եք, մտնում եք այդ արհեստանոցը, կարում եք իսկ ընդհանրապես ձեր բարեկամների, հարազատների, ընտանիքի անդամները լավ են, հիմա ունեք ճակատագրություն։ Իմ հարազատների մի մասը գնացել են Հայաստան, մի մասը այստեղ են։ Լավ են ձերոնք, այսինքն կապի մեջ եք, լավ ենք, մենք մշտապես կապի մեջ ենք, այո, առաջնագծում, երբ իրենց հարմար է, իրենք են զանգում, մենք մեզ թույլ չենք տալիս խանգարել զինծառայող մեր բարեկամներին, բայց պատկերացրեք, նրանք ռոպե գտնում են և ասում են, որ մենք ողջ ենք, մենք էլ ասում ենք, մենք էլ ենք ողջ, և այդպես շարունակում ենք հաղթահարել։ Մի հարց էլ իհարկե, որպես նախարար դուք վերջին հարցն է, դուք անկասկած պատասխանատվություն եք կրում կրթության համակարգի ոլորտի համար, եթե երեխաները ձեզ հարցնում են, թե երբ ենք դպրոց գնալու, ինչ պատասխան եք մտածում։ Ես երևի ինձ համար ամենադժվար կասությունը հիմա է, բայց ես մտածում եմ, որ դա երկար չի տևի այս ամեն ինչը, և մենք նորից կանցնենք բնականոն կյանքին, և գիտեք, մենք կտնտեսենք և ձմեռային արձակուրդը, և աշնանային արձակուրդը, պետք լինի ամառվա մեկ ամիսը, մենք որևէ բան չենք կորցնի։ Եվ ասեմ ձեզ, կորոնավիրուսի պայմաններում, երբ առցանց ուսուցում էր մեր կրթության որակը ըստ ցուցանիշների, օլիմպիադայի արդյունքների և Հայաստանի Հանրապետության տարբեր բուհեր ընդունելության արդյունքներով մեծ հաշվով չի տուժել։ Ես մտածում եմ, որ մենք լրացնելու ենք, մենք ի վիճակի ենք, մենք ի զորու ենք, ի վերջո դա մեր գենետիկ կոդն է։ Եվ ասեմ ձեզ, հիմա մեր էթնիկական կոդը ամենալավ ձևերով դրսևորվել է այս տարիներին։ Շնորհակալություն Տիկին Ղարխանյան, հիշեցնեմ, առաջին ալիքը շարունակում է աշխատել Արցախի Հանրապետությունից, և պարբերաբար մենք կունենանք հյուրեր, որոնք կխոսեն, կպարզաբանեն իրավիճակը, հետևեք մեզ եթերում, շնորհակալություն։